Ինչպես տապալվեց Սղնախի բեկում նային օպերացիան, 3 օր անց գրավեց Շուշին։ Հետ ԿՏՄ 44-օրյա պատերազմի վերջին օրերին չիրականացված Սղնախի օպերացիայի վերաբերյալ զրուցել է Շահեն Մեղրյան ջոկատի հրամանատար Ռոնալդ Այդինյանի հետ, որը ուշագրավ մանրամասներ է ներկայացրել այդ օրերի կատարվածի վերաբերյալ։ Հետքի հոդվածը ներկայացնում ենք ստորև։ 2020 թվականի նոյեմբերի 5-ին ադրբեջանական բանակի զորամիավորումները Շուշիի մատույցներում էին, երբ ավետարանոց Սղնախ Խարին տակ գյուղերն արդեն կորսված էին, պարզ էր, որ թշնամու գլխավոր նպատակը Շուշին գրավելն է։ Արցախում որոշում են մարտական գործողություններում բեկում մտցնելու վերջին ջիգը գործադրել։ Ծրագրվում է Սղնախի օպերացիան, որը տապալվում է գործողությունը սկսելուց 1-2 ժամ առաջ։ Չիրականացված գործողության վերաբերյալ հետքը զրուցել է Շահեն Մեղրյանի ջոկատի հրամանատար Ռոլանդ Այդինյանի հետ, որը նույնպես դերակատարություն պետք է ունենար։ Պատերազմի ժամանակ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղ Արսան Վելբաբայանը 2020 թվականի նոյեմբերի 5-ին Սղնախի օպերացիան իրականացնելու նպատակով խորտակցություն է անցկացնում Շոշ գյուղի դպրոցում։ Հանձնարարականներ է տալիս ծրագրվող գործողությանը մասնակցող ստորաբաժանումների ղեկավարներին։ Նոյեմբերի 6-ի առավոտյան պետք է ճեղքում իրականացվեր, որը հնարավոր է բեկեր պատերազմի ընթացքն ու այլ վերջարդյունք լիներ։ Առավոտյան ժամը 07:00-ին արձանագրվում է, որ օպերացիան տապալված է։ 2020 թվականի նոյեմբերի 4-ի կեսօրին Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ խորհրդակցություն է անցկացվում։ Հակառակորդն արդեն գրավել էր ավետարանոցը, Սղնախը, Քարինտակը և Նաբիլարով Զարսլույով հասել Իսայի աղբյուր կոչվող տեղանք, որից հետո պետք է մտնել Շուշի։ Խորհրդակցությունը վարում է Արայիկ Հարությունյանը, մասնակցում են գեներալներ։ Շահեն Մեղրյանի անվան ջոկատի հրամանատարին Արայիկ Հարությունյանն ասում է, որ հակառակորդի ընթացքը դեպի Շուշի կասեցնելու համար պետք է Շոշ գյուղի ուղությամբ Սղնախի հատվածում կանգնեցնել։ Դրա համար պետք է ճեղքում իրականացնել, իսկ այդ գործողությանը մասնակցող խմբերի առաջին շարքում պետք է լինեն Շահեն Մեղրյանի անվան ջոկատի տղաները, որին կցված է 1 գումարտակ։ Սամվել Բաբայանի ենթակայության տակ ձևավորված 2 գումարտակներն էլ կողքերից պետք է առաջանային։ Առաջին խումբը պետք է դիմացից գնար, մյուս 2-ը աջ և ձախ կողմերից։ Նոյեմբերի 5-ին ևս 1 խորտակցություն է նախատեսվում, որը պետք է անցկացներ Սամվել Բաբայանը Շոշ գյուղի դպրոցում։ Նոյեմբերի 5-ի առավոտյան մինչ երկրորդ խորտակցությունը Ռոլանդ Այդինյանը մի քանի հոգու է դիտարկում է իրականացնում Շոշ գյուղի Սղնախ ընկած հատվածում։ Տեղազնությունը կատարում ենք, Թուրքի տանկ ենք մի հատ խփում այդտեղ, մի հատ Ուրալ ենք խփում, Պուշկեն վրան կապած ու նայում ենք, որտեղ ինչ է։ Մեր ուղեկցողները սղնախեցի էին, լավ տղերք էին։ Տղերքի հետ նայում ենք, որոշում ենք որտեղով։ Արտերի արանքում թփուտներ կան, մի մասը թփուտներով պետք է գնար, մի մասը արտերի վերևում անտառ է սկսվում, իրենց գյուղի հին ֆերմա կար, ֆերմայի բերանով։ 3 ուղություն ենք որոշում ու գալիս ենք, պատմում է Ռոլանդ Այդինյանը։ Նոյեմբերի 5-ի երեկոյան Ասկերանի շրջանի Շոշ գյուղի դպրոցում տեղի է ունենում խորհրդակցությունը։ Այն վարում է Սամվել Բաբայանը, ներկայ է լինում Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Լևոն Մնացականյանը, բազմաթիվ այլ գեներալներ, տանկային զորամասի հրամանատար Թաթուլ Հայրապետյանը և այլք։ Որոշվում է Շահեն Մեղրյան ջոկատի տղաները 3 գումարտակներից մեկի հետ դիմացից պետք է գնան, մյուս 2 գումարտակները 2 կողքից։ Առաջին խումբը պետք է Շոշ գյուղից հասնի Սղնախ գյուղի գյուղապետարան գրավի շենքը։ Մյուս 2 խմբերն այդ ժամանակ պետք է համաժամանակյա բացազատվեն և սեպաձև տեսք տան զորաշարժին։ Երկրորդ խումբը առաջանա չախմախ տեղամասով դեպի Քիրսարի կողմը, երրորդ խումբը պետք է առաջանա ավետարանոցով դեպի Ակնաղբյուր։ Արդյունքում պետք է ճեղքումով Շուշիի մատույց ասած հակառակորդի թիկունքային կապը կտրվի։ Պատերազմից հետո Սամվել Բաբայանը խորհրդակցությունից մի փոքր հատված ներկայացնող տեսանյութ տարածեց։ YouTube-ի իր անունով Էջու Բաբայանի հրապարակած տեսանյութում նա հայտնել է. Արդեն հակառակորդը Շուշին շրջափակել է։ Վաղվա մեր գործողությունից կախված է ամբողջ Ղարաբաղի ճակատագիրը։ Կարողանում եք հասկանալ, թե ինչ եմ ասում, այսինքն որևիցե մի ռոպե հապաղել կամ պրոբլեմներ ստեղծել չկա։ Ինչ խնդիր ստացել եք, ամեն մարդ իր խնդիրը կատարում է, որ հակառակորդի թիկունքը փակվի, սնուցման մեխանիզմը փակվի, հակառակորդին կարողանանք ոչնչացնել։ Նոյեմբերի 9-ի առավոտյան ժամը 6-ին խմբերը պետք է տեղում լինեին, 1 ժամ դիտարկում անեին, որի վերջին 20 ռոպեն պետք է հրետակոծություն
իրականացվեր։ Ժամը 7-ին նախատեսված էր հարձակումը, տեղում պետք է լիներ 12 տանկ, 8 հետևակի մարտական մեքենա։ Նոյեմբերի 9-ի առավոտյան նախանշված ժամին բոլոր խմբերից տեղում էին Շահեն Մեղրյանի անվան ջոկատի տղաները, տանկերը, ՀՄՄ-ն և նրանց հետ ճեղքումը սկսող գումարտակը։ Մյուս երկու գումարտակները չկային։ Ռոլանդ Այդինյանը փորձում է գործողությունը կոորդինացնող Գրիգոր Սահակյանից ճշտել, թե որտեղ է զորքը։ Պարզվում է, երկու գումարտակն էլ հրաժարվել է գործողությանը մասնակցել։ Մեր հարցին, թե ովքեր էին այդ գումարտակներում, Ռոլանդ Այդինյանը պատասխանում է. «Ես չեմ էլ հիշում ովքեր էին, ես իրենց խորտակցության ժամանակ եմ տեսել. Այդ հարցերը ինձ թվում է, որ իրենց կուրացիա է անում. Կհարցնեք իրենց, թող ասեն, իրենց ոչ մի տեղ չենք տեսել, որովհետև իրենք չեն մասնակցել այս պատերազմին. Այդ մարդիկ պատրաստվում էին որպես շտուրմավիկ, որ պետք է գային այդ գործողությունը անեին ու այդպես էլ դրան էլ չեկան. Չգիտեմ ինչու»։ Ավելի վաղ Ռոլանդ Այդինյանն այդ զորքը նկարագրելիս նշում էր. «Գլխավոր հարվածը պետք է լիներ շորշի կողմից. Մենք էինք ու մեզ կցում են Սամվել Բաբայաններ իր մոտ. Երեք գումարտակ կար, որոնք Սամվել Բաբայանի բանի տակ էին. Վերահսկողության, ենթակայության, ինքն էր ամեն ինչով ապահովել»։ Փորձեցինք զրուցել Սամվել Բաբայանի հետ։ Այս թեմայով հարցազրույցի մեր մի քանի խնդրանքները Սամվել Բաբայան անարձագանք թողեց։ Սղնախի օպերացիայի տապալումից 3 օր անց հակառակորդը գրավում է Շուշին և ստորագրվում է պատերազմը դադարեցնելու հայտնի հայտարարությունը։ Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Վանի, Էրզրումի, Բիթլիսի ու Տրապիզոնի նահանգների տարածքները պատկանում են Հայաստանին, որով հետև armtime.am-ը գրում է. Օսմանյան կայսրության Վանի, Բիթլիսի, Էրզրումի ու Տրապիզոնի նահանգների տարածքները պատկանում են Հայաստանի Հանրապետությանը, ոչ թե այն պատճառով, որ դրանք եղել են պատմական հայկական հողեր, այլ որովհետև Սերգեյ Լավրովի հայտարարությունը Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասել է. «Պահանջում ենք, որ Թուրքիան վերջ դնի Հայաստանի Հանրապետության տարածքի մի մասի անօրինական բռնազավթմանը»,  նշել է Լավրովը։ Ինչ վերաբերում է Թուրքիայի հանդեպ հողային պահանջներ ունենալուն, ապա եթե խնդրին տանք ճշգրիտ իրավական ձևակերպում, ապա մենք ոչ թե Թուրքիայից հողեր ենք պահանջում, այլև պահանջում ենք, որ Թուրքիան վերջ դնի Հայաստանի Հանրապետության տարածքի մի մասի անօրինական բռնազավթմանը»։ Նրա խոսքով տվյալ տարածքը որոշվում է ոչ թե պատմությամբ, այլև տարածքի հանդեպ առկա օրինական հայկական տիտղոսով։ Այս մասին այսօր լրագրողների հետ հանդիպման ընթացքում ասել է Ռուսաստանի Դաշնության ԱԳ նախարար Սերգեյ Լավրովը։ Այսպես նախկին Օսմանյան կայսրության Վանի, Բիթլիսի, Էրզրումի ու Տրապիզոնի նահանգների համապատասխանաբար 63%, 66%, 100% և 75% տարածքը դե յուրե պատկանում է Հայաստանի Հանրապետության, ոչ թե այն պատճառով, որ դրանք եղել են պատմական հայկական հողեր կամ ցեղասպանություն է եղել, այլ քանզի դրանք, չնայած Թուրքիայի կողմից դրանց 1920 թվականի բռնազավթմանը, առ այսօր կրում են Հայաստանի Հանրապետության իրավական տիտղոսը։ Տիտղոս, որը նախ 1920 թվականի ապրիլի 26-ին առավել քան 50 երկրների անունից ճանաչել են Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան և Իտալիան, ապա ԱՄՆ մեծ կնիքով և նախագահ Վիլսոնի ստորագրությամբ վերահաստատվել և ուժի մեջ է մտել 1920 թվականի նոյեմբերի 22-ին, իսկ հետո վերահաստատվել է Լոզանի 1923 թվականի հուլիսի 24-ի պայմանագրի 16-րդ հոդվածով։